Բարև ձեզ, սիրելի քաղաքացիներ, այսօր տեղի կունենա մեր 4-րդ զրույցը պետության մասին։ Նախորդ զրույցի ընթացքում ես խոսել էի ժողովրդապետության պայմաններում իրավունքների եւ պարտականությունների կապի մասին ինքնիշխանության եւ տարածքային ամբողջականության կամ տարածքների հետ, եւ այսօր ուզում եմ լրացուցիչ պարզաբանել եւ զարգացնել այդ թեման, որովհետեւ այս կապակցությամբ հնչում են հարցեր, թե իրավունքներն ու պարտականությունները ինչ կապ կարող են ունենալ ինքնիշխանության եւ տարածքային ամբողջականության հետ։ Իրականում սրանք եռամիասնության մասեր են, որովհետեւ ժողովրդապետության պայմաններում, այսինքն այն պայմաններում, երբ իշխանությունը պատկանում է ժողովրդին, ինքնիշխանության կարևորագույն ատրիբուտ է, որ ժողովուրդը, այսինքն քաղաքացիների ամբողջությունը, ինքն է որոշում իր իրավունքների եւ պարտականությունների շրջանակը, այսինքն սա է ինքնիշխանությունը, որ ոչ թե ուրիշներն են որոշում, թե ժողովուրդը ինչ իրավունքներ եւ պարտականություններ ունի, այլ ժողովուրդը ինքն է որոշում, եւ սա, ինչպես ասացի, ինքնիշխանության կարևորագույն հիմք է։ Բայց շատ կարևոր է նաև, որպեսզի լինի պատկերացում, թե այդ իրավունքները եւ պարտականությունները ինչ տարածքի վրա են գործում, եւ սա ըստ էության կոչվում է իրավազորություն տարածքային ամբողջականության հետ համադրությամբ, որը ըստ էության պրակտիկ եւ կիրառելի է դարձնում իրավունքները եւ պարտականությունները։ Նկատի ունեմ, որ ինքնիշխանությունը, իրավունքը եւ պարտականությունը, նույնիսկ պետականությունը, առանց տարածքի կոնկրետության լղոզվում են, դառնում են սակավ կիրառելի կամ ոչ կիրառելի կամ նույնիսկ անկենսունակ եւ սակավ կենսունակ։ Եվ ուրեմն իմ արձանագրումն է, որ իրավունքների, պարտականությունների կիրառելիությունը ուղիղ կապ ունի տարածքի կոնկրետության եւ տարածքային ամբողջականության հետ, եւ դրանով այդ հասկացությունները, պետականությունը, ինքնիշխանությունը եւ նույնիսկ մեզնից յուրաքանչյուրի իրավունքներն ու պարտականությունները դառնում են էականորեն կիրառելի, կենսունակ եւ մրցունակ։ Ես ուզում եմ մի կոնկրետ օրինակով ցույց տալ, թե ինչպես է դա արտահայտվում, այդ կարող է տարօրինակ թվալ, բայց եկեք պատկերացնենք, թե այստեղ են մեր իրավունքներն ու պարտականությունները, երբ այդ իրավունքներն ու պարտականությունները իրենք տեղավորված են կոնկրետ ձևի եւ կոնկրետության մեջ, այդ իրավունքները եւ պարտականությունները կիրառելի են, իրագործելի են, կենսունակ են, մենք կարող ենք այն օգտագործել մեր կենսական կարիքները ապահովելու համար։ Եվ եկեք պատկերացնենք մի ուրիշ օրինակ, երբ իրավունքները եւ պարտականությունները պարփակված չեն կոնկրետ տարածքով, ինչ կտեղի կունենա այդ իրավունքների եւ պարտականությունների հետ, այդ իրավունքներն ու պարտականությունները լղոզվում են, դառնում են անկենսունակ, ոչ նյութական, ակնհայտորեն պրոբլեմներ են ստեղծում եւ անհարմարավետության զգացում մեզ համար, եւ դառնում են կենսական կարիքների համար ոչ կիրառելի, եւ ինչպես տեսնում եք, աննյութականանում են։ Այն, ինչ մենք այսօր անում ենք, նաեւ Տավուշի մարզում, նաեւ սահմանազատման եւ սահմանագծման գործընթացում, նաև ընդհանրապես խաղաղության օրակարգում հենց այս նպատակը ունի, որպեսզի կոնկրետ տարածքային ամբողջականության իրավազորության շրջանակներում ստեղծենք եւ ամրացնենք ինքնիշխանություն, եւ որի շրջանակներում էականորեն ուժեղանա քաղաքացիների իրավունքների եւ պարտականությունների շրջանակը, եւ ահա այս քառամիասնությունը, ինքնիշխանություն, իրավազորություն, իրավունքներ, պարտականություններ եւ տարածքային ամբողջականություն, ահա այս ամենը կուժեղացնեն, կերաշխավորեն մեր պետության գոյությունը եւ զարգացումը։ Սա է մեր նպատակը։